անգամ էլ մենք գտել ենք համապատասխան տանտեղը եւ գնում ենք։ Այսինքն գտնել որն է, գիտենք, որ այսպես գնալուց կհասնենք տեղ, վուլկանիզացիա չհասնենք։ Քար է, քար է։ Աստված ճիշտ։ Քարերը, դե ես չէի ասում յուր գալուց առաջ։ Տենանք։ Կամներ, մենք հասել ենք։ Հասել ենք, Վարտան, դե որ հասել ենք, պիտի տորթը պատրաստենք, չէ՞։ Հես նոր մեր Միկրոֆոն տուր է։ Հես նոր մեր Էդիկ մեծ աղբերը, Ալեքսանյան Էդիկը դուրս եկավ։ Ուզում էր տենար ինչ շխուրա, չհասկացավ ինչ շխուրա։ Մի խոսքով գնում ենք, ասենք, ահա թե ինչ շխուրով ենք եկել, գնում ենք ծնունդը շնորհավորենք։ Երևում է, որ քարտաշելն է սիրում բակասարկը։ Բա այն հելար ու գնացիր ներս, էլի, ծնունդը տա, չէ՞ այսօր։ Բա եկել ենք շնորհավորենք քո ծնունդը, քեզ ուրախացնենք, անենց էլ սուս հելար մտար, հարգանքներս, ծնունդը շնորհավոր, 60 ամյակը տա, չի երևում, հեչ չի երևում։ Ադու ուրիշ ճանչնաս, արի թանկ տումը ծնունդը շնորհավորենք, ես եկել եմ քեզ ուրախացնեմ, ու չասեմ ում կողմից եմ եկել ուրախացնեմ։ Մի քիչ կհուշեմ, լեսի, պետք է տենց են ուզել, պետք է հուշեմ ում կողմից է, դու կհասկանաս, կհասկանաս, չէ, իրանք կզանգեն, էլի։ Բայց սեր ու հարգանք կա լիքը, այդ սեր ու հարգանքի համար ենք հասեք օջախ, ոտներս խերով, բարև բոլորին։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարեկամներ, մի հատ այսօր տոն ա ձեր օջախում, ոտներս խերով, բա ծափեր տանք մի հատ։ Ծափեր տվեք, ես էլ սես մոմերը վառեմ, որովհետև այսօր հատուկ մարդկանց խնդրանքով եկել ենք, բարի լույս ձեզ, հա։ Քանի որ չգիտեին դուք ուր եք գնալու, ռեստորան գնալու եք, չեք գնալու, մենք եկել ենք տուն, հա, դե շուտ ենք եկել, որ ամեն ինչ մենք անենք, որ չուշանանք, էլի։ Չեն ճշտ է։ Հիմա մի երկու հարց տամ, ում կողմից կարար ելներս սիրուն անակնկալը։ Ես մի հատ հուշում կանեմ, էլ ոչ մի բան չեմ ասի, որովհետև ասել ենք, եթե կուրախացնես, հետո թող գաղտնիք մնա, մինչև ինքը կհիշի, կզանգի մեզ։ Ընկեր ա։ Շատ հարազատ քաղցր ընկեր, 23 տարվա ընկեր։ Ու էլ բան չեմ ասում։ Հիմա մի հատ լավ երազանք պահի։ Մեծն Քարտաշի օջախում մենք եկել ենք սիրուն անակնկալ անենք։ Դե մի հատ լավ երազանք պահի, ինչ ես անում։ Պետք է փչես, հե, մոմերը ծափեր չեք տալի, հա։ Նորից տարին գլորվեց, ծնունդիդ մոմեր վառվեց։ Քեզ, վերցրու, հեռուներից եկել հասել ա քեզ։ Այս գնդակը քեզ չենք տալիս, ուր ա Ալեքսը։ Ալեքս, նկարներով լրիվ ուրիշ է, էսի վերցրու քո գնդակն ա, շնորհավոր քո ծնունդը անցել ա մի ամիս, չէ՞։ Դե մը սա գիտեն։ Դա Ալեքսին ա։ Հիմա մի հատ էլ սես նվեր ունենք, այս նվերը արդեն, այս նվերը բացելու ես այն ժամանակ, երբ որ գան այս անակնկալ պատվիրողները։ Կտաս պապային նվերը։ Դու ես գործ պետք է անեմ, էլի, վախացնեմ ձեզ։ Տատի, հանկարծ չվախենաս։ Դե նվեր տու, նվեր տու, լե թոնա ինչ նվեր ենք բերել։ Չէ, մի բացի, չէ, հետո եք բացելու։ Վայ քո։ Տեսար ինչ է լավ։ Մեկա ես իմ սև գործը պետք է անեմ։ Պետք է սենց անենք, այ սենց։ Շնորհավորանքներ։ Բայց կասկածներ չկա, հա։ Լսի, բայց ինձ ասել շատ ունես։ Ուրեմն լսի, ինքը ասել է, որ տարբերվող, դու իր համար քաղցր, անուշ, լավ ընկեր ես, շատ սիրում, հարգում ա քեզ, բաժանումը երկար ա, բայց մեկը չի մոռացել, կարոտում ա, սիրում, հարգում ա, իր ընտանիքի կողմից ա ընդհանրապես, ինձ ասել են չասեմ, ես էլ չեմ ասել։ Բա դու ինչ էիր անում ընդ։ Էն ինչ էիր անում, էն ա ինձ ավելի շատ հետաքրքիր։ Արի թե կանենք իրար հետ, համ էլ կնկարենք։ Հələ արի, դու դե կայն մի արի, ես նստեմ, բա դու նստիլ, ես սրտիկները ով ա սարքել։ Սերն ա թագավորում, հա։ Լավ բաժակ բերեք։ Էսի հնդկական գրանիտ, հա։ Շատ կարմիր նկարի Էսի բան, պալիրովկա են անում, որ նստում ա, թե ինձ ինքը սենց ա։ Չէ, չէ, փայլի համար չէ, նայ, իստե օրինակ բանը։ Ինքը պինդ ա, էլ կարծր ա էլի։ Այսինքն սրա վրա կարաս նկար քանդակես էլի։ Չի լինի, քանդվի։ Կե հասել ա Վարդենիկ։ Էսի մեր լարվարն ա։ Հիմա էսի են քո ասած որակը գցածն ա, թե որակովն ա։ Էսի չէ որակներ։ Էսա հանդկ Մերն ա։ Էս որտեղի քարն ա։ Կիրովականին է։ Կիրովականում սես քար ունենք։ Նայ, օրինակ ես այս ոլորտին բացարձակ անտեղյակ եմ։ Ես այսքան վաղ գիտեի, որ մենակ Հայաստանում ա, փաստորեն Էսի հնդկական։ սրանք։ Հա, էսի ֆուռով մենք ենք բերում սենց։ Հորո։ Այն որ ասում ես գնում ենք մեջ, էսի մեր բազալտի վրա է։ Էսի մեր բազալտի վրա է, էսի հնդկականն ա, սա հասցուն ինչքան է սրա մոտավոր։ Էս հեն։ Հեն է, սալիկներն են, իրեք։ Ինքը սալիկ, հենց այդքան ա։ Այդպես գալիս ա կտրտած, թե դուք եք կտրում։ Այս ինչ պետք է։ Էսի ցելի կտոր ա։ Բայց դու կարաս էսի կտրես, ունես։ Հա, էսը կտրածն է։ Այս Ձեր կտրածն է, թե տենց եք։ Չէ, տենց եկել։ Երևում է էլ եկածը։ Մոտիկից նկարի էլ։ Բայց ցես մոտիկից որ նայում եմ, մնաց տպավորությունն է, որ սրան բան խփես, թափ կճակի։ Չի ճակի։ Հա։ Այսինքն ներկրող ես, էլի։ Ներկրող ես, հենց դու անձամբ։ Հա, մենք պրյամո մենք ներկրում։ Հնդկաստանում էլ չէ քրիստոնյաներ կան ու Չէ, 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 նրանք սկի չգիտեին կրոն ինչ բան է։ Ասում են ինչ կրոնի է, ձեր ինչ կրոն է, ասում են ինչ է, ինչ կրոն։ Էս իրանք են սարքել ճամփը։ Չէ, դե մենք ենք սարքել։ Դե դուք եք ստացել։ Ուժեղ է։ Այն ժամանակներն են բերել, թե էս նոր են սկսել բերել։ Նոր են սկսել, չկար այդ գաղափարը առաջ։ Այսինքն էս քարը որ տենում ենք հիմնականում դսից եկած է, հա։ Դու այս տարածքները առել ես, հա։ Իմն է, էս։ Սա կոնն էլ է սկզբանե։ Այդ տունն է։ Չէ, էսի հարևանները առան։ Այդ եմ ասում եմ։ Ստանոկը նայ, այդ ստանոկը այս բուլավներն է քաշում, սես բաները քաշում։ Այս են իմ ասած ստանոկն, հա։ Էսի ինքը ինչ է անում, քանդակում, հա։ Հա, հենա դրել, Վարդան էլ արի ցույց տու էսի։ Նա ինչ է արել, բան ամնա գերում հիմա։ Էս էս մեծ պտի լի, ինչով եք էսի տեղակ։ Այնը։ Մանիպուլյատոր էլ կա։ Բանը էլ ախպեր, մի երկու կադր, շատ չէ։ Էսի անջատիր, հա։ Հա, ինքը կայնել է տակ։ Կգաս, նայ, այստեղ էսի լսենց արա լազերին ուրիշ բան է, էսի փուրում է։ Էս ինչով եք արել, սրանով։ Լավ է։ Լազերով չենք անում, մենք ասում Հա, էլի, ինքը ծեծում է, էլի։ ենք ասելով է ծեծում։ Էսի սաղին խելքան արած, էսի հələ տես ինչ ա անելու, սաղ գալու են, սաղ։ Գալու են այս պատի տակ, պապայի գլխին սարքել ես, իմացա՞ր։ Առաջին երկու հատի ջերմություն եմ Բարեկամներս, ահա եւս մեկ գեղեցիկ անակնկալ, շատ կարևոր, ուժեղ, հզոր հայորդու օջախում Ալեքսանդրյան Էդիկը իր հոր թողած ժառանգությունը լավ է պահում, ծաղկեցնում է, փոխանցում է իր որդիներին, որդիներն էլ իրենց որդիներին կփոխանցեն։ Եվ ասեմ ձեզ, որ խաչքարագործությունը դա հայոց մասնագիտությունների մեջ, եթե ոչ ամենահինը, այլ հներից մեկն է, որը մինչ օրս կա եւ որը մեր գոյության ու դարերի մեջ ապրած ունենալու անձնագիրն է։ Այնպես որ պատահական չի, որ թշնամին մեր տարածքները վերցնելուց առաջինը անցնում է խաչքար ջարդելուն, բարբարոս տավարները, հենց առաջինը հետ են վերացնում, որովհետև դա պատմության մեջ լուռ ու կանգուն ժամանակը հսկող զինվորներն են, որ այսպես ժամանակի մեջ անցնում են։ Իսկ խաչքար սարքողը այն գեներալն է, ով այդ զինվորներին ուղարկում է ժամանակի միջով հայրենիքը պահելու։ Մեզ համար պատիվ էր գտնվելով Ալեքսանյանների օջախում։ Հիմա մենք, բարեկամներ, իջնում ենք մեր Եղեգնաձորը մեծ սիրով ու եւս մեկ անգամ մեզ ավելի հարուստ զգալով, որովհետև եթե շարունակվում է գենը պահող գործը դարերով, մի բան էլ ավելի ծաղկում է, նշանակում է մենք հաղթում ենք։ Շնորհակալ եմ բոլորիցդ, մենք գտնվում ենք Վարդենիկ գյուղում, հարգանքներս բոլոր վարդենիկցիներին։ Լավ լինեք, առողջ լինեք եւ սիրված։ Շենացրեք մեր երկիրը, պահեք կանգուն եւ հզոր։ Պահելու ձևերն էլ գրած ա գրքերում։ Եթե չգիտեք, կարդացեք, որ ավելի լավ պահեք։ Փաստորեն ես մտածում էի, որ վերջ, բայց վերջը չի սա։ Տեսեք ինչ գեղեցիկ է, ամպերը սահում են լեռների վրայով, իսկ մենք դրա լուռ ականատեսն ենք, լուռ թե խոսացող, կապ չունի, բայց ականատեսն ենք ու հիանում ենք այս գեղեցիկ բնության նվերով, հələ այս է սիրուն էս պահը։ Բան պետք է իջնենք ստե, էսի նկարենք, Վարդան։ Մի ասա, չէ, պետք է իջնենք։ Պետք է իջեցվի այստեղ ու նկարեցվի։ Մենք հիմա դարձանք ամպերի մի մասը, լողում է մեքենան, ուզում եմ որ Վարդանը ձեզ այստեղի ծաղիկներն ու բանջարի ծաղիկները ցույց տես։ Բանջարի ծաղիկ է, չէ՞։ Շրեշտ, շրեշտի ծաղիկն է ձեր եթերում։ Չէ։ Այս էս նկարի է։ Կներեք, որ այս լռության մեջ մեքենայից բրբրթոցն է լսվում, բայց կայն անջատեմ լսենք էլ էս ձենը։ Ջան ծիտիկներ, գնաց։ Շնորհակալ ենք բնություն, որ դու մեզ պարգևատրել ես այս գեղեցիկ բնությամբ ու քո ներկայությունը մեզ ուղղակի ուժ է տալիս։ Մենք հիացած ենք քեզանով ամեն վայրկյան, ամեն պահի, երբ որ շրջում ենք քո գրկում։ Բնությունն էլ մեզ առատորեն պարգևատրեց, այսինքն մեքենային առատորեն պարգևատրեց ցեխով, հիմա պակլիշկաներից ցեխը թռնում խփում է կռիլոների, կռիլոատակերին։ Ձյունը դեռ չի արվել, և մենք շարունակում ենք մեր գեղեցիկ ճանապարհը։ Ճեմուղին դեպի Եղեգնաձոր, Վայոց ձորն է երևում, տեսեք, կադրեր հեքիաթից, բարեկամներ։ Տեսեք, տուրիստներն են եկել ու քարվանսարայով են հետաքրքրված, որ Բլյան Չեսարի իջևանատնով են հետաքրքրված, ու իմիջիայլոց այդ տուրիստները իրանց իջևանատնով ֆռում են։ Նայա, տես, տուրիստական իջևանատունը եկել է Չեսար Օրբելյանի իջևանատուն։ Домня колёса, домашний колёса։